Խնձրիստանի բնակիչների հետ հանդիպմանը նախագահի թեկնածու Մասիս Մայլյանը վստահեցնում է, որ Արցախի համար առաջնային խնդիրը բիզնեսի եւ քաղաքականության տարանջատումը, խոստանում է ընտրողների վստահությունը ստանալու դեպքում մի շարք օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնելու, դա ապահովելու նպատակով։ Պետք է հստակ տարանջատում լինի բիզնեսի եւ իշխանության միջեւ, մենք ցույց ենք տալու որևէ պետական պաշտոնյայի, որ ինքը զբաղվի բիզնեսով, այսինքն ինքը պետք է ընտրություն կատարի, կամ մնում է պետական ծառայության մեջ եւ իր գումարն է վաստակում հարկատուների կողմից վճարած գումարներից, այսինքն ստանում է աշխատավարձ ու ծառայում ժողովրդին, կամ եթե ուզում է ուրիշ գործով զբաղվի, ձեռնարկատիրությամբ կարող է հանգիստ ինքը տեղափոխվի բիզնես ոլորտ։ Հակակոռուպցիոն քաղաքականությունը հաջողությամբ իրագործելու համար առաջարկում է ստեղծել կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողով, որտեղ ներգրաված կլինեն որակավորված մասնագետներ։ Կոռուպցիան դա շատ վտանգավոր երևույթ է, որը ներսից թուլացնում է երկիրը, եւ նոր Արցախում չպիտի նման երևույթներ լինեն։ Առաջի քայլերից լինելու է հատուկ հանձնաժողովի ստեղծումը։ Մայլյանը համոզված է, որ վաղուց ժամանակն է կեղծ տեղեկատվությունը տարբերակել իրականից եւ մտադրված է կատարել օրենսդրական փոփոխություններ զանգվածային լրատվության մասին օրենքում։ Սեփականատերերի եւ հիմնադիրների մասին տեղեկատվությունները կլինեն ավելի մատչելի։ Fake news-երի դեմ փորձում ենք մենք հերքել, ինչքան հնարավոր է, բայց մյուս կողմից մենք էլ դայել ենք հասկանում, որ հատուկ է արվում, որ մեզ շեղեն, մեզ ժամանակը մենք օգտագործենք ոչ թե քարոզարշավի համար, այլ այդ կեղծ լուրերը հերքելու համար։ Բնական պաշարների օգտագործում, հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացում, այս եւ այլ թեմաներ առաջնահերթ ուշադրության կենտրոնում կլինեն։ Մասիս Մայլյանը արմատական փոփոխությունները խոստանում բոլոր ոլորտներում։ Դիանա Սարգսյան, Մերուժ Մարտիրոսյան, օր։